Սիրելի ինկերներ, դուք մտածում եք ձեր գեղեցկության մասին, ուրեմն ձեզ կօգնի Faberlic ընկերության Օկեանում շարք։ Ես այն վերցրել եմ, առաջին անգամ եմ փորձում, ճիշտ է, եւ եկեք տեսնենք article 0940։ Սա ուրեմն կրեմ для лица, пробуждающий крем для лица եւ патчи вокруг глаз. Սրանք ուրեմն ջրիմուռների բաժնակությամբ են։ Նախ ես կօգտագործեմ կրեմը։ Եկեք տեսնենք շատ նոր փոթ ունի, գիտեք, ովքեր որ հոտ չեն սիրում, կարծում եմ իրենց համար է Օկեանումը, որովհետև հոտ չունի երեխեք ջան, իսկ ասեմ ընդհանրապես հոտ չունի, կամ եթե ունի էլ, ապա շատ շատ նոր փոթ է, այսպես, հիմա կվերցնեմ պատչի վագրու գլաս, ինչ շատ շատ հետաքրքիր եմ սրանց ազդեցությունը, որովհետև իմ կոլեգաներից շատ շատ լավ արձագանքներ եմ լսել, տակ եսպես, ասեմ ես, որ բավականին դժվար է սպաչը վերցնել, մեր աղջիկներից մեկը սպաչերը լուծել էր ջրում, և այն 100%-ով լուծվել էր ջրում, բաժը մոյ, դրանք բավականին ջրջրոտ են, ես ձեզ ասեմ, հաճելի ասեմ, հաճելի զգացողություն է, գիտեք, վերջ, գնացին սրճելու, չէ, վերջ չի, պարջ պակեցի, այդ կասա պակել, գտարի գտնեմ վրան, հետո նոր սա, սյո, իսով մարջը մչի վախենային ձանց, որ ինձ տեսնում,